Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված մենք կրկին իրավիճակի սրում ունենք եւ երեք ունեցել ենք 374 նոր դեպք, 3913 հետազոտությունից, ինչի հետ է կապված, սա իհարկե կապված է մարդկանց շարժողունակության ավելացման հետ եւ ինչպես ենք մենք այս իրավիճակին վերաբերվում, մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, որ մենք պետք է ապրենք կորոնավիրուսի հետ զուգահեռ եւ այստեղ շատ բան կախված է մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունից։ Իհարկե նաեւ վարչական մեթոդներ պետք է շատ խստորեն կիրառեն եւ պայմանավորվել ենք, որ տեսչական մարմինները եւ ոստիկանությունը կուժեղացնեն հսկողությունը կանոնների պահպանման նկատմամբ, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ ունենք կարմիր գծեր, կարմիր գիծայինը, երբ որ մեր հիվանդանոցային կարողությունները կսպառվեն, այդ ժամանակ մենք պետք է փորձենք այլ որոշումներ կայացնել։ Իհարկե հուլիսին մենք ծավալել էինք շատ մեծ հիվանդանոցային կարողություններ, հիմա այդ կարողությունների մեծ մասը արդեն վերադարձել են իրենց նախկին բնականոն վիճակին, բայց նաև պատրաստ են ցանկացած պահի ետ վերադառնալ կորոնավիրուսի սպասարկմանը։ Պարոն Թորոսյան, մենք այս պահի դրությամբ դեռևս նոր ծավալման կարիք չունենք, բայց եթե իրադարձությունները զարգանան այսպես, շատ հնարավոր է, որ նորից այդ նույն խնդրի առաջ կանգնենք։ Այո, պարոն վարչապետ, այս պահի դրությամբ մենք ունենք մոտավորապես ծավալած 1230 սովորական մահճակալ և 170 վերակենդանացման մահճակալ, որոնց մոտավորապես 30%-ը դեռևս մնում է ազատ, այսինքն ազատ մահճակալներ շատ կան, և ընդհանրապես մոտ 20 բժշկական հաստատություններից այս պահին կորոնավիրուսային հիվանդությամբ զբաղվում է 5 միայն այդ դրա համար նախատեսված հիվանդանոց և ևս 3-ը մասնագիտացված շատ փոքր թվերով երեխաների, նորածինների և հղիների համար։ Սակայն, ինչպես դուք նշեցիք, այո, և ի սկզբանե էր այդպես պլանավորված, ցանկացած պահի կամ 1-2 օրվա մեջ, երբ որ իրավիճակը կրկին ակտրուկ կսրվի, մենք կարող ենք ամբողջ ռեսուրսը, որը ուզում եմ հիշեցնել, մոտավորապես 2700-ից 2800 մահճակալ սովորականներ և 300 վերակենդանացման նորից կարող է գործի անցնել։ Իհարկե մենք մեր գործողությունները, մեր բոլորի կառավարության գերատեսչությունները և մեր ազգաբնակության պետք է միտված լինի դա թույլ չտալու, ինչպես նախկինում, և ես ուզում եմ ևս մի հետաքրքիր կամ ոչ հետաքրքիր, բայց փաստ հնչեցնել։ Մի հիշում եք, մենք ասում ենք, որ մեր մոտ ամենաբարձր թիվը այդ պահին եղած հիվանդների հուլիսի 6-ի շրջաններում էր, հիմա փաստացի այնպես է ստացվել, որ ամենացածր թիվն էլ մեր մոտ եղել է սեպտեմբերի 11-ին, և սեպտեմբերի 11-ից մինչ օրս մենք աճում ենք արդեն։ Այսօրվա թիվը իհարկե կտրուկ տարբերվում է նախորդ օրերի աճից, սակայն տենդենսը սկսվել է սեպտեմբերի 11-ից, նոր չէ, և այո, պայմանավորված է թե շարժունակության մեծացմամբ և թե համաճարակային կանոնների նկատմամբ մեր պահելու կարգապահությամբ, ինչպես մենք միշտ նշում ենք, որ միայն կանոնը ինքնին կարևոր է իհարկե, բայց կարգապահությունը առավել կարևոր է, հետևաբար կորոնավիրուսային հիվանդության հետ ապրելու տրամաբանության և ռազմավարության շրջանակներում մենք պետք է շարունակենք կրել դիմակները այնտեղ, որտեղ հնարավոր է, այսինքն գրեթե ամենուր բացառությամբ սնվելու, պահել սոցիալական հեռավորություն և հաճախ լվանալ ձեռքերը։ Ուզում եմ նաև հնչեցնել, որ իհարկե կան գործոններ, որոնք դժվար են մի քիչ կառավարվում, օրինակ նույն հասարակական տրանսպորտում խիտ երթևեկությունը, որը ուղիղ ռիսկի գործոն է տարածման, դպրոցների բացումը, որը իհարկե մենք փորձել ենք հնարավորինս մեղմել նոր կանոններ դնելով, բայց
անխուսափելիորեն կարող է բերել, մենք դեռ չենք պայմանավորում այս թվերը դպրոցներով, դեռևս, որովհետև դպրոցները բացվել են 10 օր առաջ, բայց եթե մոտակա մեկ շաբաթվա մեջ կտրուկ սրանից էլ ավել աճել լինի, արդեն կապելու ենք դպրոցների հետ, և խոսքը միայն դպրոցի ներսում եղած փոխանցման մասին չէ։ Դպրոցները ինքնին և ուսումնական հաստատությունները մեր բնակչության զանգվածային շարունակություն ապահովող ամենամեծ գործոններից մեկն են, աշխատանք և ուսում, որը փաստացի չկար երկար ժամանակ, և դա մենք ավելացրել ենք, իհարկե գնահատելով ռիսկերը, ու պետք է իրավիճակին հետևելով, այո, ինչպես նշեցիք, թույլ չտանք հասնել կարմիր գծերին, բայց անհրաժեշտության դեպքում համապատասխան որոշումներ կայացնենք։